John Beaver. Բարի թե աստված։ Գլուխ 10-րդ։ Վառելիքը։ Իմացնում ենք, ձեզ աստո այն շնորքը, որը մակեդոնացիների եկեղեցիներին տրված է որովհետև իրենց կարողության չափ վկայում եմ եւ կարողությունից ել ավելի։ Կորնթացիների երկրորդ թուղթ 8:1-3։ Կատարյալ եղեգը անհնարինը կատարելու պատվիրան չէ։ Աստված դարձնելու է մեզ այնpisի ստեղծվածներ, ովքեր կարող են հնազանդվել այդ պատվիրանին։ Լյուիս։ Սրբութяна ձգտելը ինքնանպատակ չէ, այն դուր է դեպի Հիսուսի ներկայությունը։ Դերը բարձ ասում է Այն մարդը, ով ունի ըն պատվիրանները եւ պահում է դրանք, նա է, ով իրականում սիրում է ինձ։ Եվ ես նույնպես կսիրեմ նրան եւ ցույց կտամ, կհայտնեմ, կդրսեւորեմ ինձ նրան։ Ես բարձուրեն տեսանելի կդարձնեմ ինձ նրան եւ իրական կդարձնեմ ինձ նրա համար։ Հովանեսի 14:21, amplified թարգմանությունից։ Մենք մտերմորեն ճանաչում ենք տիրոջն այն ժամանակ, երբ пахում ենք նրա խոսքերը Եբրայեցիների նամակի հեղինակը հաստատում է սա հետևեք սրբութեան, որ առանց նրա ոչ ոք ጢրոջը չի տեսնի Եբրայեցիների 12-ի 14 Ամեն ինչ ճիշտ է առանց սրբության մարդը չի կարող տեսնել ጢրոջը այսինքն չի կարող մտնել նրա ներկայության մեջ Սրբության իմաստն է լինել բացառապես նրանը լինել առանձնացված նրա համար Այն նույնպես նշանակում է լինել մաքուր, անմեղ, արդար։ Այս երկու սահմանումները անբաժան են իրարից։ Նրան պատկանելը նշանակում է ապրել նրա համար, հաճեցնել նրան մեր վարկով։ Կողոսացիների մեկից իտասում գրված է, որ նա ցանկանում է, որ դուք khայլեք, ապրեք եւ վարվեք տիրոջը արժանի կերպով, լիովին հաճեցնելով նրան, amplified թարգմանությունից։ Իվերչո նա վերադառնալու է փառավոր եկեղեցու յետևից որ չունենա մի արատ կամ խորշոմություն կամ ուրիշ բաներ որ սուրբ եւ անարատ լինի եփեսացիների 5:27 հետա քրքիր է որ սա միակ նկարագրությունն է այն մարդկանց մասին ում համար նա վերադառնում է մտածեք այս մասին սուրբ գիրքը չի նկարագրում նրա հարսնացուին որպես զորավոր արդիական լավ առաջնորդներ եւ հասարակության մեջ լավ գապեր ունեցող երկրպագող կամ ուրախ այս ամենը հրաշալի առավելություններ են բայց գերակշռող հատկանիշը որնա ցանկանում է իր հարսնացույի մեջ սուրբ եւ անարատ լինելն է գույցուն ունի եւս մեկ հետաքրքիր փաստ այս մասին, մասին սրբությունը գերակշռող հատկանիշն է որով սուրբ գիրքը նկարագրում է աստծուն եսայի մարգարեն եւ հովանես առաքյալը գրում են աստծո գահի սրահտեսնելու մասին Երկուսն էլ չէին կարող չնկատել, որ զորավոր հրեշտակները, ովքեր շրջապատում էին նրան, անդադար աղաղակում էին. Սուրբ, սուրբ, սուրբ։ Այդ մասին կարող է ես ցարթալ Եսայի 6-ի 3-ում եւ Հայտնություն 4-ի 8-ում։ Նրանք չէին գոճում հավատարիմ, սիրող, բարի կամ առատաձեռն։ Նա ունի բոլոր այս հրաշալի հատկանիշները, բայց սրբությունը գերակշռում է այս բոլորը։ Երկու տարբերակ։ Մաքուր, անմեղ եւ արդար լինելու патվերը մշտապես առաջացրել է հետեւյալ հարցը. Ինչպե՞ս կարող ենք այսպես ապրել։ Մենք փորձել ենք անել դա մեր զորությամբ եւ լիովին զախողվել ենք։ Մենք ցանկանում ենք հնազանդվել ա սօրենքին, որը բնակվում է մեր խղճի մեջ։ Այդ մասին կարող ես կարդալ Ռոմեացիների 2-ի 14-ում եւ 15-ում, բայց շարունակ զախողվում ենք։ Այնուամենայնիվ եկավ Աստծո շնորհքը։ Մենք չենք կարող վաստակել այն մեր բարիվարքով, եւ ոչ մինչև օրսэл չենք կարող։ Մենք արժանի չենք դրան, եւ ոչ մինչև օրսэл արժանի չենք։ Աստծո աչքева լիովին ներում եմ, եմ ես, եւ կշարունակին երել, երբ մենք կրկին զախողվենք։ Մենք փրկվել ենք մեր մեղքերից։ Թեև մենք ունենք այս զարմանալի դիտելիքը, սակայն ոչ մինչև օրս հիաստափված ենք։ Քանի որ չենք կարողանում պահել նրա պատվիրանները։ Ինչու ենք մենք այդպեսի պայքարի մեջ։ Մենք վերստին ծնվել ենք եւ նոր բնություն ունենք։ Այդ դեպքում ինչու ենք մենք շարունակ զախողվում։ Մենք սկսում ենք մտածել մեկ այլ տարբերակի մասին, որը կարող է թեթևացնել մեր դրությունը։ Մենք կարող ենք սովորեցնել, որ սրբությունը միայն վերաբերում է մեր ձերքին Քրիստոսում եւ ընդհանրապես անտեսենք, որ Աստվածաշունչը կոչ է անում ես սուրբ wark ունենալ, մեղմացնելով այն դատապարտությունը, որը զգում ենք։ Մենք կարող ենք արդարացնել այն փաստը, որ մեր կյանքը չի փոխվում, ասելով, որ մենք սովորական մարդիկ ենք եւ մեշտապես սխալներ են գործելու։ Մենք կարող ենք ընդամենը կենտրոնանալ շնորքի համառոտ վարթահպետության վրա, այն, որ շնորքը ծածկում է մեր անցյալ, ներկա եւ ապագամը։ Եթե մենք այսպես սովորեցնենք եւ միայն այսպես հավատանք, մենք կեղծ ապահովություն կստեղծենք, քանի որ პარզապես կլրացնենք մեր խիղճը։ Այնուամենայնիվ, եթե ավելի ուշադրությամբ ականջ դնենք մեր սրտին, մենք կլսենք դրա աղաղակը։ Պետք է ավելին լինի։ Ցավոք, մեզնից շատերը բավարարվել են այս տարբերակով, եւ աստորեն անտեսել են բազմաթիվ նոր կտակարանյան խոսքերը, որոնք կոչ են անում ես աստվածահաճո վարվելակերպ ունենալ։ Ես կարող եի բազմաթիվ սուր գրային հատվածներ թվարկել այս թեմայով, եւ դրանք շատ էջեր կզբաղեցնեին։ Բայց 툴 թվեք սկսել միայն մեկ նման հատվածից։ Իմ թանկ զավակներ, ես գրում եմ սա ձեզ որ դուք չմեղանչեք։ Եվ մենք կարող ենք վստահ լինել, որ ճանաչում ենք նրան, եթե մենք հնազանդվում ենք նրա պատվիրաններին։ Եթե ինչ որ մեկը ըտնում է, ես ճանաչում եմ աստծուն, բայց չի հնազանդվում աստծո պատվիրաններին։ Այդ անձը ստախոս է եւ չի ապրում ճշմարտության մեջ։ Բայց նրանք, ովքեր հնազանդվում են աստծո խոսքին, ճշմարտապես ցույց են տալիս Թե ինչպես լիարժեք կերពով սիրել նրան։ Ահա թե ինչպես մենք գիտենք, որ ապրում ենք նրանում։ Նրանք, ովքեր ասում են, որ ապրում են Աստծո մեջ, պետք է ապրեն իրենց կյանքերը ինչպես Հիսուսը։ Հովանեսի առաջին ធույթը 2:1 եւ 3:6 New Living թարգմանությունից։ Հովանեսը ճգրեց. «Մի անհանգստացեք, եթե մեղք գործեք, չէ՞ որ մենք մարդ ենք»։ Ոչ, նա միանշանահ գրում է որ դուք չմեղանչեք։ Ահա թե ինչը պետք է լինի իմ նպատակը։ Եթե մենք վրիպում ենք, իհարկե մեր կյանքում կա Հիսուսի արյունը, որը մաքրում է մեզ։ Բայց եւ այնպես մեր նպատակը պետք է լինի Հիսուսի պես ապրելը։ Եվ համաձայն Սուրբ գրքի, դա անհասանելի նպատակ չէ։ Ստացվում է այն, որ ինչ որ մեկը անտեսում է կրկնվող մեղքը արդարացնելով այն իր մարդկային բնությամբ, Չի համապատասխանում Հովանեսի խոսքերին եւ բազմաթիվ այլ հատվածների նոր կտակարանում։ Մի թե մենք չունենք այն, ինչը 안րաժեշտ է մեզ։ Մի թե Աստված չի կանխատեսել մեր երկընտրանքը եւ չի ապահովել դրա լուսումը։ Իհարկե նա այդպես էլ արել է։ Այս տարբերակի մասին ավելի քիչ են խոսում, բայց այն կատարելապես համապատասխանում է նոր կտակարանի ուսմունքին։ Խոսքը շնորհքի այն կողմի մասին է, որը անհայտ է շատերին։ Դա այն վառելիկն է, որը զորություն է տալիս մեր նոր բնությանը։ Պարզ ասած, շնորհքը զորացնում է մեզ, որ ճշմարտապես բարի կյանք ունենանք։ Անհայտ ճշմարտությունը շնորհքի մասին։ 2009 թվականին ամբողջ Ամերիկայով մի հարցում էր անցկացվել, որին մասնակցել էին հազարավոր քրիստոնյաներ։ Խոսքը հավատացյալների մասին է, վերստին ծնված Աստվածաշնչին հավատացող եւ տարբեր եկեղեցիներ հաճախող մարդկանց։ Բոլորին տրվում էր հետեւյալ հարցը. ասեք Աստծո շնորհքի 3 կամ ավելի սահմանում։ Պատասխանների գերակշռող մեծամասնությունն էր. փրկություն, անարժանաբար տրվող շնորհք եւ մեղքերիներում։ Շատ լավ է որ ամերիկացի քրիստոնյաները հասկանում են որ մենք փրկված ենք միայն շնորհքով։ Փրկությունը չի տրվում ջրցողությամբ։ Եկ գերեցական պատկանելություն ունենալով, կրոնական օրենքներ պահելով, չար գործերը դերազանցող բարի գործեր անելով եւ այլն։ Ամերիկացի ավետարանական հավատացյալների մեծ մասը հաստատ գիտի այս հիմնարար ճշմարտությունները Աստծո շնորհքի մասին։ Քանի որ դրանք քարոզվել են մեր ամբիոններից։ Եվ ես համոզված եմ, որ Աստուն հաճելի է դա։ Այնուամենայնիվ ողբերգությունն այնն է, որ հարցմանը մասնակցող հազարավոր քրիստոնյաներից ընդամենը 2% նե պատասխանել, որ շնորհքը Աստծո զորությունն է։ Այնուամենայնիվ Աստված ճիշտ այսպես սահմանեց եւ նկարագրեցի շնորհքը։ Նա ասում է. Իմ շնորհքը այն ամենն է, ինչը պետք է քեզ, որովհետեւ իմ զորությունը լավագույնս ցորցում է քո տկարության մեջ։ Կորինթացիների 2-րդ թուղթ 12-ի 9։ Today's English-ի նոր living vocabulary-ներից Աստված ասում է, որ իր շնորհքը իր զորությունն է։ Տկարություն բառն այստեղ նշանակում է անկարողություն։ Աստված ասում է. իմ շնորհքը իմ զորությունն է, և այն նախատեսված է այնպիսի իրավիճակների համար, որոնք գերազանցում են քո կարողությունը։ Պետրոս Առաքյալը նույն կերպով է սահմանում Աստծո շնորհքը։ Նա գրում է. շնորհք եւ խաղաղություն շատանած ես վրա։ Ինչպես որ նրա աստվածային զորությունը շնորհեց մեզ այն ամենը, որ կյանքի եւ աստվածապաշտության համար պետք է։ Պետրոսի 2-րդ թուղթ 1-ի 2 եւ 3։ Շնորհքը եւս մեկ անգամ կոչվում է նրա աստվածային զորությունը։ Պետրոսը պնդում է, որ բոլոր միջոցները եւ կարողությունները, որոնք անհրաժեշտ են աստվածապաշտ եւ սուրբ կյանքի համար, հասանելի են շնորհքի զորացման միջոցով։ Այնուամենայնիվ այդ հետազոտությունը ցույց տվեց, որ Ամերիկացի քրիստոնյաների միայն 2% գիտ է գիտի այս մասին, ինչը մեծ խնդիր է։ Թույլ տվեք ցածտրել։ Մենք պետք է հավատանք, որเปզի ստանանք աստծոց։ Հենց այս պատճառով է նոր կտակարանը կոչվում հավատքի խոսք։ Այդ մասին կարող ես կարդալ Ռոմեացիների 10:8-ում։ Բարձրասած, եթե մենք չհավատանք, մենք չենք ստանա։ Ահա մի բարձ օրինակ։ Հիսուսը մահացավ ամբողջ աշխարհի մեղքերի համար, բայց փրկվում են միայն նրանք, ովքեր հավատում են դրան։ Այնպես որ մենք շատ մեծ խնդիր ունենք։ Եթե քրիստոնյաների 98%-ը չի գիտի, որ Աստծո շնորհքը նրա զորությունն է, նշանակում է, քրիստոնյաների 98%-ը փորձում է սուրբ լինել ինքնակարողությամբ։ Արդյունքում նրանք ապարտվում եւ հիասթափվում են։ Նրանց նոր բնությունը ուշ չի ստանում, այլեր ոパスած նրանց բաքի մեջ վառելիկ չկա մեկ այլ առաջ գնանք հունարենի մեջ այն բարը որը նոր կտակարանում ամենից հաճախ է ཐարkmանվում շնորք բարով խարիստն է ստրոնգի լիակատար համաբարբարը այն սահմանում է որպես նվեր օքուտ բարեհաճություն գտասիրտ եւ առատաձեռնություն եթե վերցնեք այս սկզբնական սահմանումը եւ համադրեք այն մի քանի խոսքերի հետ Հռոմիացիների, գաղատացիների եւ եփեսացիների նամակներից՝ ցույց կտանակ շնորհք բարիային սահմանումը, որին ցանոթ է ամերիկայի մեծ մասը։ Այնուամենայնիվ ստրոնգի բարանանի սահմանումը շարունակություն ունի։ Աստվածային ազդեցություն մարդու սրտի վրա եւ դրա արտածումը նրա կյանքում։ Մենք տեսնում ենք, որ գոյություն ունի մարդու սրտում կատարված աշխատանքի արտաքին վկայություն, որը եւ շնորհքի զորացման ապացույցն է։ Գորց քարակելոց գրքում Բառնաբասը եկավ Անտիոքի եկեղեցի եւ տեղ հասնելով տեսավ Աստուծո շնորհքի ապացույցը։ Գորց քարակելոց 11:23 New International թարգմանությունից։ Նա չլսեց շնորհքի մասին, նա տեսավ դրա ապացույցը։ Անտիոքի եկեղեցու անդամների վարկը հաստատում է, որ նրանց սրտերում գործում էր շնորհքի զորությունը։ Ահա թե ինչու է Հակոբոս Արաքյալը գրում Ցույց տուր ինձ քո հավatքը շնորքը առանց քո ցորցերի իսկես ցույց կտամ քեզ իմ հավatքը շնորքը իմ ցորցերով Հակոբոսի 2:18 New King James թարգմանությունից Ես օկտագործեցի շնորք բառը հավatք բառի փոխարեն քանի որ մենք տեսնում ենք աստծո շնորքը հավatքով այսինքն հավատալով աստծո խոսքին Մենք մտք կունենք հավatքով այս շնորքի մեջ Ռոմեացիների 5:2 New King James Տարկմանությունից Առանց հավatքի, այսինքն առանց հավատալու չկա զորություն, Շնորք։ Հակոբոսը շեշտում է. ցույց տուր ինձ զորացման ապացույցը։ Ահա եւ ճշմարիտ ցուսանիշն այն մասին, որ մենք շնորհքենք ստացել հավատքի միջոցով։ Շնորքը ապարկև է։ Ընդլայնենք մեր պատկերացումը շնորհքի մասին՝ մտապահելով այն, ինչ նոր սովորեցինք։ Փրկությունը շնորհքի ապարկև է։ Ներումը շնորհքի բարքև է։ Բժշկությունը շնորհքի բարքև է։ Մտակարարումը շնորհքի բարքև է։ Այս ամենը նրա բարեհաճության դրսևորումներն են մեր կյանքում, եւ մենք չենք կարող վաստակել դրանցից որևէ մեկը կամ արժանանալ դրանց։ Զորացում ասելով մենք նկատի ունենք, որ շնորհքը մեր բնական կարողությունը դերազանցելու կարողություն է տալիս մեզ։ Մենք ունենայինք ինքներս մեզ դժողքից ազատելու կարողություն, բայց շնորհքը արեց դա։ Մենք չպետք է ապրեինք ազատության մեջ, բայց շնորհքը տալիս է մեզ այդ կարողությունը։ Մենք չենք կարող փոխել մեր բնույթը, բայց շնորհքը կատարեց դա մեզ համար։ Մենք չունենք սրբությամբ ապրելու կարողություն, բայց ստանում ենք այն շնորհքի միջոցով։ Ահա թե ինչու ենք մենք զարմանալի անվանում այն։ Հարց, որը կդրթի ձեզ մտածել։ Վերջերս ահոթքի ժամանակ տերը հարցրեց ինձ. Որտիս Ինչպես եմ ես ներկայացրել շնորհքն իմ գրքում նոր կտակարանում ես 10-ից ավելի գրքեր եմ գրել այնպես որ ինձ համար այդ հարցը շատ կարևոր էր թույլ տվեք բացատրել թե ինչու երբ նոր հասկացություն եմ ներմուծում որևէ գրքում այնպեսին որ ինձ ոչ շատերն են ցանոթ ես ներկայացնում եմ այդ հասկացության գլխավոր սահմանումը այն առաջին անգամ օգտագործելիս արդեն հաջորդ էջերում ես կարող եմ ներկայացնել դրա երկրորդական սահմանումները Այնպես որ երբ փորձառու հեղինակի գրքում նոր հասկացություն է ներմուծվում ես համարում եմ որ այն ներկայացվում է իր գլխավոր սահմանումով Ի՞նչ գիտեմ պատասխանեցի ես տիրոջը Ես անվարան վերցրի իմ աստվածաշնչի համաբարբարը եւ գտա այն հատվածը նոր կտակարանում որտեղ աստված առաջին անգամ օգտագործում է շնորք բառը եւ նրա լեյութունից մենք ամենքս առանք շնորք շնորքի տեղ Հովանեսի 1:16 Ուշադրություն դարձրեք, որ Հովանեսը գրում է՝ շնորք շնորքի տեղ։ Ես մի ընկեր ունեմ, ով ծնվել եւ ապրում է Աթենքում, Հունաստանում։ Հունարենը նրա մայրենի լեզուն է եւ բացի այդ նա հին հունարենի մասնագետ է։ Նա այն մարդկանցից մեկն է, ում ես դիմում եմ, երբ հունարենի հետ կապված հարցեր եմ ունենում։ Նա ասաց ինձ, որ իրականում առաքյալն ուզում էր ասել, որ Աստված փոխանցել էր մեզ շնորքի մեծ առատությունը։ Այլերպ ասած Հովանես Առաքյալը ասում է մեզ, որ մենք ստանում ենք Հիսուս Քրիստոսի լիությունը շնորհքի առատության միջոցով։ Դուք հասկացաք սա։ Անզամբ Հիսուս Քրիստոսի լիությունը։ Սա շատ բան է նշանակում, հատկապես շնորհքի կողմից տրված բնությունը, կարողությունը եւ զորությունն ունենալու իմաստով։ Եկեք մի քանի օրինակ բերենք ցույց տալու համար, թե որքան նշանակալի է այս արտահայտությունը։ Բաց կերասեք, որ ես մտենում եմ մի դպրոցական բասկետբոլային թիմի խաղացողի օվ իր թիմի ակնառու անդամներից չէ։ Նա միշտ նստում է փոխարինողների նստարանին, ինչպես որ խաղի ավարտին մնում է 2 րոպե, եւ նա թիմը կամ հաղթում է, կամ պարտվում 20 միավորով։ Ես հруում եմ նրան ու ասում. «Մենք մի գիտական հայտնագործություն ենք արել, որի շնորհիվ կարող ենք talkless լավագույն բասկետբոլիստներից մեկի, Լե브րոն Ջեյմսի լիույտը»։ Ձեր կարծիքով ինչ կպատասխանի։ Նակասի, այո, արեք դա հենց հիմա։ Ինչ էս պետք է անեմ։ Դու կարող ես գուշակել, թե ինչ տեղի կունենա հենց որ մենք անենք դա։ Նա ոչ միայն կդառնա իր դպրոցական թիմի լավագույն խաղացողը, այլև նրա թիմը կհartifactId նահանգի առաջնությունը։ Նա ամբողջական կրթաթոշակով կընդունվի որևէ համալսարան եւ ի վերջո կլինի առաջինը Ամերիկայի բասկետբոլային ասոցիացիայի ընտրված հավակնորդների ցուցակում։ Դամ օրինակ ես մտենում եմ մի գործարարի, ով մեծ խնդիրներ ունի, եւ ասում եմ, մենք մի դիտական հայտնագործություն ենք արել, որի շնորհիվ կարող ենք talkes միաժամանակ Դոնալդ Թրամփի, Սթիվ Ջոբսի եւ Բիլ Գեյթսի լիութիունը։ Ձեր կարծիքով ի՞նչն է ասի։ Նախանդավարված կբացական չի։ Ես ուզում եմ դա, արեք դա հենց հիմա։ Եվ ի՞նչն է կանի այդ մարդկանց լիարժեй կարողությունները ստանալուց հետո։ <N> նակաթեսնի ներդրումային հնարավորություններ, որոնք նախկինում նրա մտքով չեն անցել եւ մեծ հաջողության կհասնի։ Շնորհքը չի տվել մեզ เลبرոն Ջեյմսի, Սթիվ Ջոբսի, Դոնալդ Թրամփի, Բիլ Գեյթսի, Ալբերտ Այնշտեյնի, Յոհան Սեբաստիան Բախի, Ռոջեր Ֆեդերերի Վեր, եւ ոչ էլ պատմության ընթացքում ապրած որևէ ականավոր տղամարդու կամ կնոջ լիությունը։ Ոչ, այն տալիս է մեզ անզամփ Հիսուս Քրիստոսի լիությունը։ Դուք հասկանում եք, թե ինչ մեծության մասին է խոսքը։ Այսպես ով մի գուցե սա զարմացնի շատերին, բայց նոր կտակարանում Աստված առաջին անգամ չի ներկայացրել շնորհքը որպես զրիաբար տրվող ապարկև, ֆրկություն կամ մեղքերիներում։ Թույլ տվեք པարզ բացատրել սա։ Ես Հավիտյան շնորհակալ եմ այս զարմանալի առաջвелоցությունների համար, բայց դրանք հայտնվում են նոր կտակարանում ավելի ուշ։ Աստված առաջին անգամ ներկայացրեց շնորհը որպես Հիսուս Քրիստոսի լիութիամ փոխանցում։ Սա նշանակում է, որ այն ընդունողը ստանում է նրա բնությունը եւ զորությունը։ Ահա թե ինչու է Հովանեսը համարցա քրչակում, որովհետեւ ինչպես Հիսուսն է, այնպես էլ մենք ենք, ենք այս, այս աշխարում։ Հովանեսի առաջին թուղթ 4:17։ Դուք երբևէ լսել եք, որ ինչ որ ծառայող ասի, մենք ոչնչով չենք տարբերվում մեγαվորներից։ Մենք ընդամենը ներված ենք, կամ մենք պարզապես անարժան ворթեր ենք, կամ մենք մարդիկս մեղավոր բնություն ունենք եւ դրա գերին ենք։ Ինչպե՞ս կարող է Աստվածաշունչ կարդացող մարդը նման բաներ ասել։ Նույնիսկ բնությունն ավելի լավ է ուսուցանում մեզ։ Դուք երբեւե՞լ եք, որ առյուծը սկյուր ծնի, կամ որ զտարյուն ազնվացեղ ձին ворթ ծնի։ Սուրբ Գիրքը հայտարարում է, որ մենք ոսկր ենք նրա ոսկրից։ Եվ մարմին ենք նրա մարմնից։ Այդ մասին կարող ես կարդալ Եփեսացիների 5:30-ում։ Խոսքը ասում է. Սիրելիներ, հիմա մենք աստծո որդիներ ենք։ Հովանեսի առաջին թուղթ 3:2։ Ոչ թե ում, երբ երկինք գնանք, այլ հիմա մենք արդեն աստծո որդիներ եւ դուստրեր ենք։ Մի թե աստված կարող է ծնունդ տալ անարժան որդի։ Մենք ծնված ենք աստծո և նրա սերմը մեզանում է այսինքն մենք ունենք նրա աստվածային բնությունը ինչպես նա է այնպես էլ մենք ենք այս աշխարում ոչ թե հանդերցալ կյանքում այլ այս աշխարում կրկին կարդանք Պետրոսի խոսքերը Թող աստված ավելի ու ավելի շնորհք տա ձեզ իր աստվածային զորությամբ շնորհքով աստված տվել է մեզ այն ամենը ինչի կարիքը մենք ունենք աստվածապաշտ կյանքով ապրելու համար Պետրոսի երկրորդ thought 1, 2 եւ 3 New Living Talk մանությունից։ Զորացման առումով շնորքի ապարքը չի տրվում 1 անգամ ֆրկության ողին։ Այնը մշտապես անհրաժեշտ է մեզ։ Մենք ավելի ու ավելի շնորքի կարիք ունենք։ Ահա թե ինչու է խոսքը պատվիրում մեզ։ Ուրեմն համարձակությամ մոտենանք շնորքի աթորին, որ շնոր գտնենք ոչ շատ ժամանակին օգնելու կամ կարիքի ժամանակ։ Եբրայցիների 4:16 Շնորքն այն վառելիքն է, է, որով մեր բակը միշտ պետք է լիքը լինի։ Իսկ հիմա կարթացեք, թե ինչ է գրում Հակոբոսը հավատացյալներին այն բանից հետո, երբ ծածկա զերծում են նրանց եսակենտրոն շնացող կենսաոճը։ Շնացողներ, չեք հասկանում, որ ընկերություն այս աշխարի հետ Աստծո թշնամին է դարձնում ձեզ։ Բայց նա նույնիսկ ավելի շատ շնորք է տալիս մեզ այդպեսի չար ցանկություններին հակառակ կանգնելու համար։ Ուրեմն խոնարեցրեք ձեզ Աստուածքի Հակոբոսի 4-ի 4 եւ 6 New Living թարգմանությունից Կրկին ուշադրությամբ կարդացեք այս խոսքերը։ Նա նույնիսկ ավելի շատ շնորհք է տալիս մեզ ընդդեմ եսասիրական ցանկությունների։ Աստվածաշնչի amplified թարգմանությունն այսպես է վերարտադրում այս խոսքը։ Բայց նա մեզ ավելի ու ավելի շնորհք է տալիս։ Այս անարժանաբար ստացված զորությունն այնպիսի կարողություն է տալիս մեզ որը մենք նախինում չունեինք սուրբ կյանքով ապրելու կարողություն։ Այս շնորհը հփում է նրանց, ովքեր խոնարեցնում են իրենց հավատալով նրա խոսքին։ Այն ներարկում է նրան աստվածային բնության ուժը մեր էության մեջ։ Հբարթ մարդի կենտրոնանում են իրենց կարողության վրա, իսկ խոնարները կախված են աստծո զորությունից։ Դավթի ավակ եղբայրը Եղիաբը հբարթ մարդ էր։ Նա կախված չէ աստծո զորությունից։ Այդ պատճառով էլ պետք է բախվեր գողիաթին իր ուժերով։ Այդ մասին կարող էս կարդալ Թակավորած առաջին գրքի 16 և 17 գլուխներում։ Դավիթը խոնար մարթեր։ Նա հակառակվեց այդ հսկային աստծո ուժով։ Մենք գիտենք, թե ինչպես ամեն ինչ ավարտվեց։ Հիսուսը ցույց տվեց մեզ, թե ինչ է նշանակում աստծո շնորհքից կախված լինելը։ Գետսեմանի պարտեզում նա անասելի պայքարի մեջ էր։ Նրա մարմինը ցանկանում էր փախչել այն բանից, ինչը պատվիրել էր նրա հայրը, բայց նա խոնարեցրեց իրեն աղոթքի մեջ, ինչ որ աշակերտները քնած էին։ Նա աղաղակեց այս վառելիքի համար, որเปզ զի կարողանար հաղթահարել իր մեծագույն պատերազմը յեսասիրության դեմ։ Դա կարիքի ժամանակ էր, եւ նա համարցակ եկավ, որเปզ զի ստանար իր հոր զորացնող շնորհքը եւ հաղթահարեր այդ պայքարը։ Նրա աշակերտները զախողվեցին։ Սակայն Հիսուսը նախապես զգուշացրել էր նրանց. «Հոգին կամենում է, բայց մարմինը թույլ է»։ Մատթեոսի 26:41, New Living Translation-ից։ Իմ պատմության մեջ, երբ պետք է Հնձեի Սիզամարգը ոչ վաղի գնալը, ես չէի գնել ոչ Սիզամարգ քնձող մեքենան, ոչ վառելիքը, եւ չէիl արժանացել դրանց։ Երկուսն էլ parkev-ային իմ հորից։ Սիզամարք հնձող մեխենան կարող է խորհutanշել մեր նոր բնությունը, որը տրվում է միայն մեկ անգամ։ Ունենալով այն, ես սիզամարք հնձելու ներուժ աի ձեռք բերել, սակայն վառելիք չունենալու դեպքում ես նույն վիճակում եի ինչ այն ժամանակ, երբ չունեի հնձող մեխենա։ Վառելիքը խորհutanշում է շնորհքի զորությունը։ Վառելիքը մեկ անգամ միապարք է։ Ինչ վառելիք էր պետք ամեն անգամ, երբ հնձում էի սիզամարը։ Շնորհքը տվեց մեզ նրա բնությունը, երբ րկվեցինք։ Բայց մենք ավելի ու ավելի շնորհքի կարիք ունենք, որเปզի զորացնենք մեր բնությունը եւ ապրենք Հիսուսի նման։ Կարելիներ եւ չի կարելիներ։ Կրկին կարթանք Պողոսի խոսքերը ուղղված Եփեսացիներին։ Դրանք ավելի իմաստավորված կդառնան մեզ համար այն բանից հետո, ինչ մենք նոր բացահայտեցինք։ Տiroջ իշխանությունով ես ասում եմ հետեւյալը։ Այլևս մի ապրեք այնպես, ինչպես հեթանոսները, որովհետև նրանք անհուսոր են շփոթված են։ Նրանք ամոթի զգացում չունեն։ Նրանք ապրում են հեշտ ասեր հաճույքների համար եւ պատրաստակամորեն ամեն տեսակի բղծություն են գործում։ Հակեք նոր բնույթuna, որը ստեղծված է աստոնոմանությամբ, ճշմարտապես արդար եւ սուրբ։ Եփեսացիների 4:17-19 եւ 24, New Living թարգմանութницից։ Գորացների եւ հավատացյալների միջև պետք է հստակ տարբերություն լինի։ Այն պետք է լինի ոչ միայն մեր դավանանքի մեջ, այլև մեր կյանքի։ Պաճառնային է որ մենք նոր բնություն ունենք, բայց պետք է հักնենք այն։ Այլ կերպ ասած, մենք պետք է խոնարեցնենք մեզ հավատալով եւ տեղի տալով շնորհքի զորացմանը։ Նայեք դրան հետեւյալ կերպով։ Հայրը կարող է սիզամար կընձող մեխեներ նվիրել ինձ, բայց այն անօգուտ կլիներ։ Եթե ես վառելիք չլցնեի դրա մեջ, չմիացնեի շարժիչը եւ չօկտագործեի այն։ Մեր նոր բնությունը հակնելը նշանակում է օկտագործել այն։ Պողոսը շարունակում է նկարագրել, թե ինչպես սա պետք է արվի գործնականորեն։ Ուրեմն դա դաթարեք ստեր խոսել։ Եկեք ճշմարտությունը խոսենք մեր մերձավորներին, որովհետեւ բոլորս միևնույն մարմնի անդամներ ենք։ Եվ մի մեղանչեք, թույլ տալով որ բարկությունը վերահսկի ձեզ։ Թุลմի տ벡 որ ձեր բարկությունը մնա արևը մայր մտնելուց հետո, որովհետև բարկությունը ոտնատեղ է տալիս սատանային։ Եթե դու գող ես, դադարեք գողանալ։ Փոխարենը քրտնաջան աշխատեք ձեր ձերքերով եւ առատորեն տվեք նրանց, ովքեր կարիքի մեջ են։ Մի օգտագործեք կեղտոտ կամ վիրավորական խոսքեր։ Եփեսացիների 4:25-29, New Living թարգմանությունից։ Մարտիկ ասում են Հին կտակարանը լի է կարելիներով եւ չիկարելիներով, բայց նոր կտակարանը խոսում է միայն շնորքի մասին։ Այժմ համաժողովների ընդհացքում եւ եկեղեցիներում մարդկանց նույնիսկ սովորեցնում են, որ աստծո շնորհքը ազատում է մեզ patvirannera պահելուց եւ շատերը համոզված են դրանում։ Այնուամենայնիվ Հիսուսն ասաց, որ միայն իր պատվիրանները լսողները եւ կատարողները կվերապրեն իր հայտնված ներկայությունը։ Այս ուսուցիչները կարծում են, որ ազատություն են տալիս իրենց ունկնդիրներին, այնինչ իրականում նրանք հերացնում են մարդկանց աստծո ներկայունից։ Որքան ցավալի է։ Այն, որ Հիսուսը Պատվիրաններ է տալիս մեզ, փաստ է։ Նա հանձնարարում է մեզ՝ «Ուրեմն գնացեք բոլոր ազգերը աշակերտեք»։ Նրանց սովորեցնելով, որ ամեն ինչ որ Ձեզ պատվիրեցի՝ պահեն։ Մատթեոսի 28:19 և 20։ Նա ճշտած Ամեն ինչ որ ձեզ առաջարկեցի։ Այսօր շատերն են սիրում Հիսուսի խոսքերն իր գերագույն իշխանության մասին, բայց թեթևորեն են վերաբերվում այն հատվածներին, որոնցում նա կոչիանում աստվածապաշտ վարկ ունենան։ Անկասկած, Աստված գերիշան է, սակայն առանց հասկանալու, որ մարդն ազատ ընտրություն ունի, մենք կարող ենք հայտնվել այնպիսի վիճակում, որ սկսենք դիտարկել նրա պատվիրաններն աստվածապաշտ կյանքի մասին, ընդհանեն որպես առաջարկներ պատվիրաններ առաքյալները փոխանցեցին մեզ Հիսուսի պատվիրանները թույլ տվեք կրկնել Հովանեսի խոսքերը մենք կարող ենք վստահ լինել որ ճանաչում ենք նրան եթե հնազանդվում ենք նրա պատվիրաններին հովանեսի առաջին թուղթ 2:3 new living tarkman-ից նույն ուղերձում նա գրում է աստծուն սիրելը նշանակում է паհել նրա պատվիրանները հովանեսի առաջին թուղթ 5:3 New Living թարգմանությունից Բողոսը գրում է, որովհետև գիտենք, թե ինչպեսի պատվիրաններ տվինք ձեզ Տեր Հիսուսում։ Թեսաղոնիկեցիների դե առաջին թուղթ 4:2։ Անմիջապես դրանից հետո նա գրում է. Աստուք ամքը ձեզ համար սուրբ լինելն է։ դե Թեսաղոնիկեցիների առաջին թուղթ 4:3։ New Living թարգմանությունից Մենք պետք է պահենք Հիսուսի պատվիրանները, որպեսզի սուրբ ապրենք։ Պետրոսը parzoren խոսում է Սուրբ ապրելու պատվիրանի մասին։ Թéis, Նա նշում է այն ողբերգական ිරողությունը, որ վերջին օրերում մարդիկ կնահանջեն հավատքից։ Նա գրում է, որ նրանք կմերժեն այն պատվիրանը, որը տրվեց նրանց Սուրբ կյանքով ապրելու համար։ Պետրոսի 2-րդ թուղթ, 2:21, New Living թարգմանությունից։ Այնպես որ նոր կտակարանում ենք ստացել ենք պատվիրաններ, որոնք միասնաբար կարելի է անվանել Պատվիրան Սուրբ Կյանքով ապրելու համար։ Ուսումնասիրելով Պողոս Առաքյալի խոսքերը Եփեսացիների 4:25-ից 29-ում մենք տեսնում ենք Սուրբ Կյանքով ապրելու միանշանակ պատվիրաններ։ Ստեր մի խոսեք, մի մեղանչեք թույլ տալով որ բարկությունը վերահսկի ձեզ։ Մի գողացեք, մի օգտագործեք կեղտոտ կամ վիրավորական խոսքեր։ Կարող ենք հիմասել, որ նոր կտակարանում չկան չիկարելիներ։ Այս պատվիրանները հենց այդ պիսին են ཐվում ինձ։ Իսկ ձեզ նայեք դրանց հետեւյալ կերպով։ Երբ երեխա է, հայրս պատվիրեց ինձ։ Որտիս փողոց մի վազ իր գնդակիտ յետևից առանց երկու կողմերը նայելու։ Սա չի կարելի է, բայց այն խիստ կամ բացասական չէր։ Հայրս տալիս էր ինձ այս պատվերը, որ ես հանկարծակի վրայերթի չընթարկվեի եւ երկարատև կյանք ունենայի։ Աստված պարզապես ասում է մեզ, թե ինչ պետք է ճանենք, որ լիարժեք արծունավետ եւ երկարատեւ կյանք ունենանք։ Եվ ամենալավն այն է, որ մենք ունենք Աստվացային բնություն եւ շնորհքի վառելիքը նրա պատվիրանները կատարելու համար։ Դա տարեք ստեր խոսել։ Քննարկենք այն չիկարելիները, որոնք ես թվարկեցի։ Ին ճանապարհորդությունների ընթացքում ես տեսել եւ լսել եմ շատ ցավալի պատմություններ այն մասին, թե ինչպիսի հետևանքներ են ունեցել քրիստոնյաների անազնիվ արարքները։ Վերջերս 15 գործարարի տարել է Մաչու Պիկչու 400-յա արշավի ինքերի араհետով։ Հրաշալի ժամանակ էր։ Մենք դիտում էինք տեսարժան վայրերը, ծառայում էինք իրար եւ մեղմ ասած ցաներ մարզում էինք կատարում։ Ամեն մեկի հետ մի քանի ժամ արշավելու ընթացքում ես շարունակ պատմություններ եի լսում այլ քրիստոնյա գործարարների մասին, ովքեր ստում էին վաճար կիրականացնելու կամ գործարք կնքելու համար։ Հավատակից եղբայրների հետ գործ ունենալիս դատարկ եւ չկատարված խոստումները սովորական բան էին, ոչ թե բացառություն։ Ինչս պատմում էին քրիստոնյաների մասին, ովքեր օկտագորում էին անորակ նյութեր Խախտում էին ընդունված աշխատանքային նորմերը եւ կանոնները, առաջարկում էին ծառայություններ, որոնք ի վերջո չէին մատուցում եւ չէին կատարում իրենց երաշխիքային պարտավորությունները եւ ապելին։ Այդ գործարարներից մեկով Շինարար էր, պատմեց ինձ մեկ այլ Շինարարի մասին։ Նրանք աշխատում էին միևնույն տարածքում։ Այդ եղբայրը փոսեր էր փորել այլ ցեփականատերերի հողատարածքերում։ Նաեւ այն մարդու, ով արշավում էր ինձ հետ, Եվ լծրել էր դրանց մեջ իր շինարարական թափոնները։ Դրանից հետո նա պարզապես հողով ծածկել էր դրանք, փոխարենը վճարել դրանք պատշաճ կերպով տեղափոխելու համար։ Ես շատ ավելի բազմ պատմություններ լսեցի այդ արշավի ընթացքում, բայց այս մեկը հատկապես տպավորվեց իմ մեջ, որովհետև այդ եղբայրը այդ համանքի ավետարանական եկեղեցիներից մեկի փառաբանության խմբի առաջնորդն էր։ Սուտը տարածված չէ միայն ցորցարար Այն գույություն ունի կարավարական, կրթության, հոգևոր ծառայության եւ առողջապահության ոլորտներում, ինչպես նաեւ ընտանիքի անդամների եւ ընկերների միջեւ։ Մենք ցտում ենք, որ դուրս գանք դժվարին իրավիճակներից, ապաշտպանենք մեր անունը, դիրք կամ պաշտոն ձեռք բերենք կամ ավելի արագ հասնենք մեր ցանկալի նպատակներին։ Ստելը գրավիչ է։ Այն կարող է արագացնել այնpիսի բաների ընթացքը, որոնց համար մենք պետք է վստահենք աստծուն։ Որքան հաճախ ենք մենք ասում մարդկանց, որ աղոթում ենք նրանց համար, այնինչ իրականում չենք աղոթում։ Մենք <S2mans> խոստումներ ենք տալիս մեր երեխաներին եւ ոչ մի չենք կատարում։ Մենք խախտում ենք պայմանավորվածությունները խոստանալուց հետո։ Մենք չափազանցություններ ենք անում մեր փաստարկները ծանրակշիռ դարձնելու համար։ Այս ամենը ստեր են, որոնց արդյունքում մենք անխուսափելիորեն վնաս ենք պատճառում մարդկանց։ Թույլտվեք կինշեշտադրել այս կարևոր փաստը։ Պահելով Հիսուսի падվիրանները, մենք կստանանք նրա ներկայության խոստումը։ Սաղմոսերգուն հաստատում է այս ճշմարտությունը հարցնելով. Ով կարող է մտդորցել քո աստծո ներկայության մեջ։ Սաղմոս 15:1, New Living թարգմանությունից։ Դրանից հետո նապատասխանում է. Այն մարդիկ, ովքեր պահում են իրենց խոստումները, նույնիսկ երբ դա ցավ է պատճառում նրանց, Խոսք 4։ Մեսիջ Աստվածաշունչը հետևյալ կերպով է վերարտադրում այս խոսքը։ Պահիր քո խոսքը, նույնիսկ երբ դա թանկ արժեք է համար։ Եթե որոշենք անտեսել Պողոսի պատվերը չստելու մասին, որը նա ուղղել էր եփեսացիներին, մենք կարող ենք դառնալ Հակոբոսի պատվերին։ Նա գրում է. Մի թաքցրեք ճշմարտությունը Պարսենալով եւ ստելով։ Հակոբոսի 3:14, New Living թարգմանությունից։ Պողոսը եւս մեկ նաման պատվեր է ուղում կողոսացիներին։ Միստ եք իրար։ Կողոսացիների 3:9։ New Living Թարգմանությունից։ Կարող եք պատկերացնել։ Պողոսը ում աստված գործածած շնորհքի մասին մեծագույն հայտությունը տալու համար չի կարելիներ է պատվիրում մեզ։ Եթե մենք առանձնացնեինք բազմաթիվ արտահայտություններ նոր կտակարանից, որոնք գրել են թե Պողոսը, թե մյուս առաքյալները, Մենք կարող ենք մեղադրել նրանց շնորհքի ուսմունքին հակասելու մեջ, այնինչ իրականում նրանց խոսքերում հակասություն չկա։ Եթե մենք միայն կենտրոնանանք այն փաստի վրա, որ շնորհքը մեր ծածկոցն է եւ չսովորեցնենք հավատացալ ներին զորացված կյանքի մասին, որը շնորհքի բաղկացուցիչ մասն է, այս դեպքում չստելու մասին, եկեղեցում լինող մարդիկ կարթարացնեն այս վարկագիծը իրենց նպատակներին հասնելու համար։ Կարելի ասել, որ ոչ հավասարակշռված ուսմունքը եւ համոզմունքները շնորհիվ մասին, որոնք չեն ճշտադրում սրբությունը, նման արդյունքի են հանգեցնում։ Կարելի ասել, որ այդպիսի ուսմունքը սովորեցնում է մեզ անտեսել մեր խիղճը։ Թույլ մի տվեք, որ բարկությունը վերահսկի զես։ Երկրորդը մեր ցուսակում հետեւյալն է։ Մի մեղանչեք թույլ տալով, որ բարկությունը վերահսկի զես։ Եստեսեเลմ այն կանանց եւ տղամարդկանց դեմքերը, ովքեր ապրում են Բարկացկոտ կողակցի հետ։ Նրանք պատվում են, թե ինչպեսի վախեր տիրում նրանց տանը, երբ այդ մարդիկ, ովքեր դավանում էին, որ հավատացյալ էին, Բարկության պորտկումներ էին ունենում։ Իսկ ինչ են զգում այն երեխաները, որոնց ծնողների Բարկությունն ուղեկցվում է բռնությամբ։ Նման պորտկումներ ունեցող մարդիկ մարմնական վնասվածքներ են հասցնում իրենց ընտանիքի անդամներին եւ փչացնում են տան գույքը։ Զոհեր ապրում են Սարսափի մեջ, սпасելով հաջորդ պորտկմանը։ Բարգուցյունը կորցանար ազդեցությունը թողնում ընտանիքի մտնոլորտի վրա եւ ընտանիքը դաթարում է ապաստարան لينելուց։ Գիրակի արավոտյան եկեղեցում նրանք նման են սովորական ընտանիքի, բայց դա ընդամենը ձևականություն է։ Ցավոք մենք որոշել ենք թեթևորեն վերաբերվել այս պատվիրանին կամ անտեսել այն։ Այս սուցումը միゃ կը չէ։ Առաքյալների նամակներում կարելի է գտնել այլ патվերներ բարգությունը թողնելու մասին։ Պողոսն ավելի անմիջական է գրում. Ազատվեք ամբողջ դառնությունից, զայրույթից, բարգությունից եւ կոպիտ բարերից։ Եփեսացիների 4:31, New Living թարգմանությունից։ Հակոբոսը պատվիրում է. Բոլորդ պետք է լինենք դանդաղ բարգանալու համար։ Մարդու բարգությունը չի կատարում այն արդարությունը, որը Աստված ցանկանում է։ Հակոբոսի 1:19 և 20 New Living թարգմանությունից Պողոսը կրկին պատվիրում է կողոսացիներին. Ազատվեք բարկությունից եւ զայրույթից։ Կողոսացիների 3:8 New Living թարգմանությունից Թույլ տվեք կրկին հartsտալ։ Միթե այս խոսքերը գրված այն մարդկանց կողմից, ովքեր ստացել են հայտնություն աստու շնորհքի մասին, նման չեն չիկարելիների։ Հնարավոր է, որ մենք ինչ որ բան ճիշտ չենք հասկացել։ Մի գողացեք։ Դադարեք գողանալ։ Որքան հաճախ ենք մենք պարտքով գումար վերցնում եւ չենք վերադարձնում։ Որքան հաճախ ենք մենք հայտնվում մեծ պարտքերի մեջ։ Մենք հավատում ենք, որ ի վերջո կստանանք ազատությունը եւ շարունակում ենք անարգել իմաստությունը, ընկնելով ավելի մեծ պարտքերի մեջ։ Ի վերջո մենք կարող ենք սնանք հայտարարել մեզ։ Այս ընդունված բառը թույլ է տալիս մեզ չխոստովանել, որ մենք չենք վճարել այն, ինչ պարտքայինք մարդկանց։ Որքան հաճախ ենք մենք օգտագործել մեր ընկերության միջոցները մեր անձնական կարիքների համար։ Դա կոչվում է ուրիշի ունեցածքի յուրացում։ Մենք վստահորեն հրճակում ենք։ Ես քրիստոնյա եմ եւ փրկված եմ Աստծո շնորհով, բայց չենք հնազանդվում Հիսուսի patվիրաններին, որոնք նա տվել է իր առաքյալների միջոցով։ Միհովիվ, ում հետ ես աշխատում եի, հաջողում էր եկեղեցական բոլոր հավակիցներին։ Տեսնում էր այն հրաշքները, որոնք տեղի էին ունենում ծառայությունների ընթացքում, և մեկ անգամ նույնիսկ ծարցenum էր ինձ մոտ, որ կարողանում էր հեշտությամբ աղոթել երկարատև ծոմի ժամանակ։ Բայց ամբողջ այդ ընթացքում նա հազարավոր դոլարներ էր յուրացնում եկեղեցուց։ Ի վերջո նա բռնվեց։ Սա ինձ այն մեկ պատմություն է այն մասին, որ քրիստոնյաները գողանում են եւ ինչ որ կերպով արթարացնում են դա։ Մեզնից քանիսն են սխալ հարկային տվյալներ ներկայացրել, չնշելով եկամուտների մի մասը։ Այս դեպքում մենք անտեսում ենք մեկ այլ պատվիրան, որը տվել է Պողոսը։ Վճարեք ձեր հարկերը։ Հռոմեացիների 13:6, New Living Translation-ից։ Մենք արթարացնում ենք մեր գողությունը աշխարհիկ առաջնորդների սխալ կառավարմամբ։ Բայց երբ պետք է հասկանանք, որ սխալը սխալով չի ուղղվում։ Մի օգտագործեք կեղտոտ կամ վիրավորական խոսքեր։ Աստվածաշնչի amplified թարգմանությունը հետևյալ կերպով է ներկայացնում այս պատվիրանը. Թող ոչ մի կեղտոտ կամ ծխ խոսքեր, ոչ մի չարբար և ոչ մի անառողջ կամ անարժեք խոսակցություն երբևէ դուրս չգան ձեր բերանից։ Եփեսացիների 4:29։ Ես հաճախ եմ ծառայել մարդկանց, ովքեր վիրավորանքներ են ստացել այլ հավատացյալներից։ Կտրուկ եւ վիրավորական խոսքերը մեծ ցավ են պատճառել նրանց։ Նրանց անձերը վերքեր են ստացել, որոնց բժշկության համար ժամանակ է պահանջվում։ Ես անթիվ անգամներ դատարկ խոսակցություններ եմ լսել հավատացյալների միջև, նույնիսկ ամբարո քատակներ ծառայողական գրասենյակներում։ Իսկ անվայել խոսքերը ամբյունից արդեն չլսված բան չէ։ Վերջերս ճաշում էին մի երիտասարդ զույգի հետ, ովքեր հրաշալի եկեղեցի են հովվում։ Նրանք համակրում էին մի միջազգային ծառայության, համարելով այն օրինակ իրենց համար։ Մեկ անգամ այդ զույգին հնարավորություն է ընձեռվել ճաշելու այդ կազմակերպության անվանի առաջնորդներից մեկի հետ։ Ճաշի ընթացքում այդ մարդը մի քանի անգամ խիստ անվայել արտահայտություններ է օգտագործել։ Այդ օրվանից մի քանի ամիս էր անցել, բայց այդ զույգը դեռ ուշគիչեր եկել տեղի ունեցածից։ Մենք թերագնահատել ենք շնորհքը։ Ինչ է տեղի ունեցել։ Միթե մենք այնքան յուրահատուկ ենք դարձել, որ արդեն մի կողմ ենք դնել Աստվածապաշտ վարքը։ Արդյոք մենք զոհաբերել ենք մեր վկայությունը, որเปզի ավելի համապատասխանենք մեզ շրջապատող աշխարին։ Ես միանշանակ կողմ եմ ժամանակակից առաջադեմ եւ զարգացած լինելուն, բայց ոչ Աստծո խոսքը փողզիչման ենթարկելու հاشվին։ Մենք պետք է տանք հետեւյալ հարցը։ Եթե առաքյալները անհրաժեշտ համարեցին պատվիրաններ տալ մեզ աստվածապաշտ կյանքի մասին, ինչո՞ւ մենք չենք հաշտակում դրանք։ Միթե մենք ավելի շատ գիտենք, քան նրանք։ Միթե մենք ավելի շատ բան գիտենք, քան Հիսուսը։ Հնարավոր է, որ Թշնամին գայթակղեցրել է մեզ, ինչպես Եվային։ Այս անգամ ամեն բան մի փոքր ալկերպ է ստացվել։ Եվան լավ գիտեր, որ աստված պատվիրել էր ճուտել 바րու եւ Չարի գիտության цаրի պատուղը։ Աինպես որ ճշնամին պետք է ռիսկի դիմեր անմիջականորեն հակառակվելով Աստծո խոսքին քանի որ նրա ցրագիրը կարող էր բացահայտվել այս առաջադրանքը զգուշություն եւ խորամանկություն էր պահանջում նրանից մենք ավելի ենք հեշտացրել 사տանայի գործը մենք պարզապես հարմարավետ կերպով միշարք հատվածներ ենք անտեսել Աստծո խոսքից հիշում ենք որ Աստված պատվիրեց Պարտեզի ամեն цаրից համարցակեր բայց 바รู եւ Չարի գիտության цаրից մի կեր Որովհետև նրանից կերած օրդ մահով պիտի մեռնես Ծննդոց 2:16 եւ 17 Ի հակադրություն սրան ոմանք այսօր կասեին Պարտեզի ամեն цаրից համարצא կեր եւ վերջ առանց շարունակության Նրանք անտեսում են բայց Միքերը կամ չի կարելին այն ամենը ինչ կապված է ոչ աստվածապաշտ վարքի հետ Աստեյության մենք թերագնահատել ենք Աստուծո շնորհքը Մենք հրճակել ենք, որ այն փրկում է, ներում է եւ որ այն աստծո զրեաբար շնոր화ծ բարքևն է։ Իհարկե, այս ամենը ճշմարիտ է։ Այնուամենայնիվ, մենք չենք հրճակել, որ այն փոխում է մեր ներքին էությունը եւ զորացնում է մեզ, որ չափրենք առաջվապես։ Մենք չենք ասել մարդկանց, որ այժմ նրանք զորացված են ոչ աստվածահաճո վարկագծերը թողնելու համար։ Նման լրրության արցունքն այն է, որ հավատացյալները ճանեն դիտելիկ աստվածապաշտության մասին և զրկվում են աստծո ներկայությունից։ Մեր գործերը կարևոր են։ Վերջերս մի առավոտ, երբ հասել է իմ Աստվածաշնչի ընթերցանության կեսին, պատահեց հետեւյալը։ Ես պետք է կարդայի սաղմոսների եւ եբրայեցիների գրքերից։ Ես ավարտել էի իմ հատվածը սաղմոսներից եւ արդեն ծացում էի եբրայեցիների նամակը, երբ շատ բարձր զգացի, որ Սուրբ ոգին ասում էր ինձ. Ոչ, մի կարդա եբրայեցիների նամակը, Կարթա, հայտնություն գիրքը ես կսկսել էի կարդալ հայտնություն գիրքը մի քանի շաբաթ առաջ կրկին սուրբոգու մղումով ես կարդացել էի առաջին երկու գլուխը բայց ցավով եմ ասում կորցրել եի հետաքրքրությունս եւ հաջորդ օրը վերադարձել եի ին ծրագրված ընթերցանությանը եւ ահա երկու շաբաթ անց ես վերադարձային տեղին որտեղից դադարեցի կարդալ երրորդ գլխին քիչ էր մնում որ ըկնեի աթորիցս երբ կարդացի հիսուսի խոսքերը Սարդեսի եկեղեցում Ես գիտեմ այն ամենը, ինչ դու անում ես, եւ որ դու համբավ ունես, որ ողջ ես, բայց դու մեռած ես։ Հայտնություն 3:1 New Living Թարգմանությունից Առաջինը ուշադրություն դարձրեք, որ Հիսուսը ճնդում է. Ես գիտեմ այն բաները, որոնք դու անում ես, ոչ թե այն բաները, որոնց դու հավատում ես։ Նա ոչ էլ ասում է. Ես գիտեմ քո մտադրությունները։ Մեկ այլ թարգմանությամբ նա ասում է. Ես գիտեմ քո գործերը։ Ականհայտ է որ նա չի խոսում եկեղեցու արթարության մասին, որպես դիրքի, այլ նրանց արտաքին սրբության մասին, նրանց գործերի, wark-ի, ընտրությունների եւ այլն։ Նա ցույց է տալիս, որ այս եկեղեցին ողջ լինելու համբավ ունի։ Ինչներ նման տպավորություն թողնում։ Միգուցե նրանց անդամների տիպը ավելանում է, նրանք հանդրահայտ են, նրանց ծառայությունները ողջաշնչող են եւ մտնոլորտը պարզապես էլեկտրականացված է։ Ի շիկ, որ մենք կարող ենք ոչ կանխամտածված կերպով աստծո ներկայությունը փոխարինել լավ մտնոլորտով։ Եթե սովորական համերգի գնակ դուք կտեսնեք մեծ բազմություն, վարակիչ խանդավառություն եւ մեծ ակնկալիք տպավորիչ երեկոի համար, բայց արդյոք բոլոր այդ միջոցառումները համապատասխան են աստծո սրտում եղածին։ Կամի կարևոր հարց, որը Լիովին բացահայտում է եկեղեցու ողջ կամ մերած լինելը։ Արդյոք մենք հնազանդվում ենք Հիսուսի խոսքերին։ Թեև այդ համայնքը իրականում շեղվում է նրա պատվիրաններից։ Եվ աս մեկարծ, արդյոք մենք հրճակում ենք ճշմարտությունը, որը բացահայտում է մարդու սրտի վիճակը, եւ արդյունքում փոխում է նրա վարքը։ Թե դե քարոզում ենք ուղերձներ, որոնք շոյում են մեր զգացմունքները եւ ոգեշնչում են մեր միտքը։ Իր բացման խոսքից հետո Հիսուսը շարունակում է. Աrtnatsir, zoratsru en pokhərə inchə dər mnume, vorov hetev nuynisk ayn inch mnatsel e։ Գրեթե մեռած է։ Ես համարում եմ, որ քո գործերը չեն համապատասխանում իմ պահանջներին։ Հայտնություն 3:2 New Living Translation-ից։ Կրկին. Հիսուսը խոսում է նրանց գործերի մասին, ոչ թե համոզմունքների։ «Ինչպե՞ս արդեն նշեցին նոր կտակարանում կան կարելիներ եւ չի կարելիներ, եւ այդ պատվիրանները ուղված են մեր գործերին»։ Համաձայն Հիսուսի, այս եկեղեցին չի ծկտում եւ չի արում սրբության կանքին նա շարունակում է Վերադարձիր այն բանին, ինչը դու լսեցիր եւ ինչին հավատացիր սկզբում։ Հաստատ հարիր դրան, ապաշխարիր եւ կրկին դարձիր ինձ։ Եթե չարտնանաս, ես հանքարտակի կգամ քեզ մոտ, այնքան անսպասելի, որքան գողը։ Հայտնություն 3:3 New Living Translation-ից։ Հիշեք, Հիսուսը դիմում էր Սարդեսի եկեղեցուն, ոչ թե քաղաքին։ Բայց եթե նրա խոսքերը միայն նախատեսված լինեին այս պատմական եկեղեցու համար, դրանք չէին հայտնվի Սուրբ Գրքում։ Այն որ նրա խոսքերը գրված են, նշանակում է, որ դրանք մարգարեական горծածություն ունեն մեր օրերի համար։ Եվ դրանք վերաբերում են հավատացյալներին, ինչպես եւ այն ժամանակ, երբ խոսվել էին։ Նրա խոսքերը ուղղված են մեզ, քանի որ Աստծո խոսքը կենթանի է։ Աինպես որ ես կանդրադառնամ Հիսուսի խոսքերին այս համատեքստ Հիսուսը կարկադրում է մեզ վերադառնալ այն բաներին, որոնց մենք հավատում էինք սկզբում։ Այլ կերպ ասած, մենք շեղվել ենք Սուրբ կյանքից։ Մենք շնորհքի այնպեսի wartsapetություն են կազմել, որը թույլ է տալիս մեզ ապրել ինչպես մեզ շրջ잡ատող անհավատ մարդիկ։ Այս ուսմունքը լավ է թվում, բայց արդյոք այն աստծո խոսքն է։ Հիսուսը պատվիրում է եկեղեցուն ապաշխարել եւ վերադառնալ իր խոսքերին։ Կան ժամանակակից ուսուցիչներ, ովքեր հայտարարում են, որ քրիստոնյա դառնալուն պես մենք այլևս ապաշխարելու կարիք չունենք, որովհետև մեր բոլոր անցյալ, ներկա եւ ապագա մեղքերը ինքնաբերաբար ներվում են։ Եթե սա ճիշտ է, ինչու է Հիսուսը պատվիրում մեզ իր եկեղեցուն ապաշխարել եւ վերադառնալ իրեն։ Եթե ուշադրություն դարձնեք այն ոչ հավասարակշռված շնորհքի ուսմունքերին, որոնք այսօր գրավում են բազմաթիվ մարդկանց, Դրան քարոզող առաջնորդները մեծ մասամբ մեծացել են օրինապաշտական միջավայրում եւ սրբության մասին խեղաթյուրված ուսմունքների ազդեցության ներքո։ Այո, սրբությունը խեղաթյուրվել է բազմաթիվ շրջանակներում։ Սակայն սրբությունը հիմնադրույթ է քրիստոնեության մեջ եւ սա ամփոփող փաստ է։ Եկեղեցու պատմության ամբողջ ընթացքում կանչ դեպի սրբությունը յեղել է եւ մեր միասնական առաքելության և անձնական ընթացքի եպես կարևոր մասը մենք պետք է վերադառնանք մեր հիմքերին այն ամենին ինչը լսել ենք եւ ինչին հավատացել ենք սկզբում Հիսուսը շարունակում է Սակայն կան մի քանի սարդեսի եկեղեցում ովքեր չեն կեղտոտել իրենց հանդերձները ճարությամբ նրանք կքայլեն ինձ հետ սպիտակ հագած որովհետեւ նրանք արժանի են Հայտնություն 3:4 New Living թարգմանությունից Ուշադրություն դարձրեք կեղտոտել իրենց հանդերձները արտահայտությանը։ Հիշեք Պողոսի խոսքերը, որոնք պատրաստում են մեզ Աստծո ներկայության համար։ Մեր անձերը սրբենք հոգու եւ մարմնի ամեն բղծությունից։ Սրբությունը կատարենք Աստուահով։ Կորինթացիների 2-րդ թուղթ 7-ի 1։ Հիսուսը շդքում է այս եկեղեցու ընդհացը, կոչանելով վերադառնալ սուրբ կյանքին եւ չկեղտոտել մարմնի եւ հոգու հանդերձները անաստված վարվելակերպով։ Կատարելով նրա պատվերը մենք պատրաստ կլինենք թե նրա ներկայությունը, թե նրա վերադարձին, որովհետև այս խոսքում նա ասում է. Օրսնված են նրանք, ովքեր սпасում են ինձ, ովքեր պատրաստ են պահում իրենց հանդերձները։ Հայտնություն 16:15, New Living թարգմանությունից։ Նա ամփոփում է ասելով. Բոլոր հաղթանակողները սպիտակ կահaknեն։ Ես երբեք չեմ ջնջի նրանց անունները կյանքի գրքից, բայց կհիտնեմ իմ հոր և նրա հրեշտակների աrchev, որ նրանք իմն են։ Ցանկացած անznavorություն, ով լսելու ականջներ ունի, պետք է լսի հոգուն եւ հասկանա, թե ինչ են ասում եկեղեցիներին։ Հայտնություն 3:5 եւ 6, New Living Translation-ից։ Կյանքի գրքից ինչ որ մեկի անունը ջնջելը շատ լուրջ բան է։ Այնուամենայնիվ, այս խոսքերը դուրս եկան անմիջապես բրկչի շուրթերից։ Շատ կարևոր է որ մենք մեծ ուշադրությամ լսենք այն, ինչ Աստծո հոգին խոսում է Աստծո գրված խոսքի միջոցով։ Նույնպես կարևոր է որ մենք չանտեսենք այն հատվածները, որոնք չեն համապատասխանում մեր անձնական համոզմունքերին եւ ներկայումս տարածված ուսմունքերին։ Աստված արթարացրել է մեզ։ Մենք ոչինչ չենք կարող անել, որ վաստակենք այս դիրքը Քրիստոսի մեջ։ Այնուամենայնիվ ակնհայտ է դառնում, որ նա մեծապես կարևորում է այս դիրքին համապատասխան Սուրբ Կյանքվարելը։ Փողոսը գրում է, որովհետև Աստված հայտնել է իր շնորհքը մարդկանց փրկության համար։ Այդ շնորհքը խրատում է մեզ, որ թողնենք անաստված կյանքը եւ աշխարհիկ ցանկությունները եւ ապրենք զուսպ, արդար եւ Աստվածապաշտ կյանքով այս աշխարում։ Տիտոսի 2:11 եւ 12 Today's English թարգմանությունից։ Սապարս ցուսում է։ Այդ դեպքում ինչու մենք չենք ազդարարում այս ճշմարտությունը մեր ամբիոններից։ Եկեք երբեք չդաթարենք սովորեցնել, որ մենք չենք կարող վաստակել աստծո բարեհաճությունը, ներումը եւ փրկությունը։ Եկեք շարունակենք ազդարարել այս բարի լուրը։ Այնուամենայնիվ, եկեք դաթարենք թերագն հատել նրա շնորհքը։ Եկեք հրճակենք ամբողջ ճշմարտությունը շնորհքի մասին։